Եթերում հայաց հաղորդաշարն է, ստուդիայում է Ծովինար Գրիգորյանը։ Սիրելի ունկնդիր, այսօր զրուցակիցս Շահումյանի շրջվարշակազմի ղեկավար Գագիկ Մարտիրոսյանն է։ Զրույցը ձայնագրվել է հեռակապով։ Բարև ձեզ, պարոն Մարտիրոսյան, շնորհակալություն հաղորդմանը մասնակցելու համար։ Բարև շնորհակալություն ձեզ։ Մայիսի 13-ից արտակարգ իրավիճակով պայմանավորված շրջանում հատուկ անցակետեր են տեղադրվել։ Բնակիչներն ինչպես են ընդունել այդ քայլը։ Բնականաբար դժգոհություններ կա, ծորը ժամանակակումներ կանց կամար ծորի մեջ են գնում։ Դիտակ ծախեցիր բժողոցի մեջ, մեծ մասը չի հավատում կորոնավիրուսի մասը լուրջ ընդունում, փակածան ինչ կարգավորվելա, արդեն մարդիկ դարձում են եւ բաղուն արտակարգ իրավիճակների կանոնները։ Կորոնավիրուսով վարակվածության դեպքեր են գրանցվում շրջանում, նաև վերջին օրերին։ Ժողովրդի դիտակցության հետ կապված։ Դիտակցանում չեն, շփումները չեն շարունակվում, մարդիկ անտարբեր են։ Խնդրում եմ պատկերը ներկայացնել, այսօր քանի վարակված կա շրջանում, քանի մեկուսացված անձ կամ ինքնամեկուսացված։ Այս պահին իմ տվյալներով 21 հատ վարակված մարդ կա, որոնք ստեղափոխված են հանրապետական հիվանդանոց կամ շիշի, իսկ մոտ 36 ընտանիք ինքնամեկուսացված։ Համավարակի պայմաններում շրջվարչակազմը ինչպես է գործում, շրջանում կյանքն ինչպես է ընթանում։ Հաղին ծրագրերը բնականաբար տեմպերը իջելա, ձգտում ենք արդարս եղանակով աշխատենք, բայց քանի որ մեզ մոտ ամեն մարդ չի կարողանում տիրապետել կարպիցերին, հեռախոսին, ես պահանջակի իրավիրում ենք հազնարությունը ճարիս է։ Բոլորը ներկայանում են աշխատանքի, թե նրանց մեջ էլ կան մեկուսացվածներ կամ ինքնամեկուսացվածներ։ Փառք կարծո ես պայդրությամբ չունենք ինքնամեկուսացվածներ, բայց մեկասարներին լրիվ ոչ համատային պաշտողացները, եթե փորձանում գրավելում են այս աշխատումը հորոշում։ Շրջանի զարգացման ծրագրերից որոնք են ընթացքի մեջ։ Այս տարի կապիտալ շինարարության ծրագրում նախատեսած է 1 միլիարդ 99 միլիոն, մոտավորապես 2 միլիարդ։ Համեմատ անցյալ տարի 600 միլիոնով ավել այս տարի նախատեսած։ Ընթացքի մեջ այսպես մեր թաղամասը, ինչպես գիտեք, հարի հիմնարարի միջոցներով առաջարում կարողությունը 15 բնակարան։ Այս ֆանտաստիկ միջազգային զարգացման դրամատագրամա համակարգի կառուցման աշխատանքները։ Այս բայց միջ համակային ճանապարհները 18 կիլոմետրը վերանորոգվել է, այսինքն Սաշմերուկից Մարտակերտ վարձնից Մարիուղից դեպի Կարվաճար հատվածը 18 կիլոմետրը ավարտել են ցավոք սրտի տեխնիկաները երկուսով։ Հասար միջակայքում են պիտի նորոգեն, որ ուղարկեն եկել զուգար հասարակական ճանապարհը վերանորոգի։ Վերին գյուղում կամուրջ աշխատանքներն են գնում։ Ճիշտ է, տեր են չի, բայց գնում են։ Մոտորես կամուրջն է կհասնեն։ Միջալուս այս տարի արդեն 3 կամուրջ են կառուցել հիմնորին։ 8 հատ կամուրջ են սակել այս մի տարվա ընթացքում։ 2019 թվականին 19-20 թվականին առաջօր ես արդեն համարյա 2 տարի եմ ստեղ, իմ օրոք 8 հատ կամուրջ ասակել։ 3-ը հետո 5-ը տրանսպորտային, այսինքն 1-ը նորոգել է, 4-ը հիմնորին սակել է։ Այս տարի նախատեսած է դադիվանքի համայնքի շենքը վերանորոգել, դեռ չեն սկսել, պիտի սկսեն այդ երևույթ երկեջ դադիվանք, զուար, մեծ շեն, գյուղերի դրամատագրման համակարգը։ Ինչպես ասեցի, մենակ զուար են այս պահին սկսել, մնացածը դեռ չեն սկսել։ Ես ցույց եմ արտակարգ ռեժիմի հետ կապված մի քիչ հետաձգել, բայց կլինի նոր մանաշեջ գյուղի բնակիչների խնդրանքով իրաց աջակցության գյուղի համար որոգման ճրագից են սակել, ասել կորը գրել չասնենք։ Ես տում եմ տեխնիկայով, որտեղ որ տեխնիկան կարող աշխատի, որտեղ չէ իրանք ձերով հապացքով բորում են ճրագիցը, մոտորերս արդեն ջրու կասպի գյուղով։ Համայկական հիմնադրամի կոմից պիտի կառուցել հիվանդանոցի շենքը և դատիվան գյուղի ջրային համակարգը։ Ցավոք սրտի առաջով չեն սկսել աշխատանքները, արդեն մի տարի աշխատում են։ Միայն պետական միջոցներով և Հայաստան հիմնադրամի միջոցներով է շինարարություն ընթանում, այլ բարեգործական միջոցներով կամ այլ խողովակներով։ Բարած հիմնադրամի միջոցով մորոքել են մեծ մասը առողջի բաժինը, հարավ հիմնադրամն ա տվել,
մշակույթի տունն է Մորոկը, արդեն վերջացնում են։ Խարվաճար քաղաքի մշակույթի տունը։ Սոցիալապես անապահով երկու բնակիչների տները իմիգրանտների ֆինանսներով Մորոկել են։ Խարվաճար շրջկենտրոնում։ Մեկը Խարվաճար, մեկը Նոր Կարաչինագյուղ։ Շրջկենտրոն Խարվաճարը ջրով ապահովված է։ Խարվաճարը քաղաքը ապահովված է ջրով, բայց գետի ջրերը չկողտուն գարնանում ջրի որակով։ Պատանում է նախագծում կա, որ այս տարի պիտի աղբյուրներից ջուրը հավաքեն եւ մատակարեն Խարվաճարի բնակիչներին։ Այդ պայծառությամբ ավարտված է Բրաջուր Գետաշեն գյուղերի ջրամատակարման համակարգը, այս տարի պիտի ավարտի նաեւ Նորվերիջին գյուղի ջրամատակարման համակարգը եւ պիտի սկսեն, ինչպես ասեցի, Էլքեջ, Երևնուտ եւ Զուվար համայնքերի ջրամատակարման համակարգը։ Չարեկան էլ ավարտված ներքին ֆրանտը մնում է արտաքին ջրերը բերել միացնել ներքին ֆրանտի։ Քանի որ մեզ մոտ լեռնային գոտի է, քնակա անածողները ստեղ շատ են, ամեն ջուր չէ փլատրում խմել։ Ուսմասնությունը ցույց են տալիս, որ խմելի ջրի որակները ստանդարտներին չի համապատասխանում։ Այս պայծառությամբ մենք ուսմասնություններ չենք արել, բայց նախատեսում ենք ջրային համակարգ կառուցել, սկզբից ուսմասնում ենք ջրի որակը, հետո նախահաշվը կազմում։ Իսկան նախահաշվի ընդգրկումը բոլոր ջրերը ջրի որակը համապատասխանում է ստանդարտին։ Խարվաճարում լաբորատոր քննություն է կատարվում նոր ջուրը բաց թողնում բնակչությանը։ Եվ համակարգը կառուցել են, այս ժամանակ քննությունը կատարել են հետո։ Բայց քանի որ բարբերաբար չեն ստուգում, չկա սանեպիտ կայան, թավոք սրտի։ Մեզ մոտ չկա, մեր շրջանում սանեպիտ կայան չկա, տեսածաշակային չկա, գանձապետարան չկա, դատարան չկա, աշխապահությունը գտնում է Սեփանագետ քաղաքում։ Պարտադիր չէ, որ սանեպիտ կայան գործի, լաբորատորիա գործի, որը միայն զբաղվի ջրի լաբորատոր քնությամբ, չունեք։ Չէ, ես պահանջարկի ջուրը տանում եմ Սեփանագեր ազգությամբ։ Բնակչությանը մատակարարելուց առաջ ամեն օր ջրի որակը չի ստուգվում, նոր բաց թողնում, ուրեմն այդ հնարավորությունը չունեք։ Չունեմ, բայց ամիսի մի անգամ ՀԲԿ-ի միջոցներով ջուրը խորացնում եմ։ Խոսեցիք Մարտակերտ Վարդենիս ճանապարհի մասին։ Այս ճանապարհի շահագործումը տնտեսական ինչ հետևանքներ է ունեցել շրջանի բնակչության համար։ Ինֆրաստրուկտուրան դիտարկվածություն է տալիս տնտեսության եւ բնակիչներին։ Քաղաքին սպասարկման կետեր են բացվել, ճանապարհը կապը ջուրը դիտարկան ազդեցություն է թողնում տնտեսության վրա։ Ցավոք այսօր այդ օբյեկտները չեն գործում։ Կորոնավիրուսի իրավիճակով պայմանավորված։ Այս բանից կանեցված աշխատակիցները արագի մարտ գործազուրկ է դարել նկատի ունեմ սպասարկման ոլորտի աշխատողները, բայց պետությունը մտածում է այս մասին եւ աջակցում է, ինչով կարող են օգնում են։ Օրինակ, երեքը երեք համայնքերի պետության կողմից ծննդամիտով աջակցել են Նորվեգիշեն, Նոր Բրաջուր եւ Չապնի աղամասի բնակիչները։ Շրջանում հիանալի պայմաններ կան մեղվաբուծության զարգացման համար։ Այս ճյուղն ինչ առաջ ընթաց է ապրել։ Մեղվաբուծությունը լակախված եղանակային պայմաններից։ Օրինակ, նախածած տարի 42 տոննա մեղ էր կամել, բազանցած տարի 30 տոննա։ Այս տարի տեսնակ մի քիչ ցուրտ է, մեղները արդեն աշխատում, տարավի չի պիտի մանավաշունը կիմանանք արդյունքների մասին։ Արտադրված մեղրը ինչպես են իրացնում։ Ամեն մարդի անկլետները ուներ, մեղը չի մնում վաճառումը, քանի որ կարավաճարի մեղրը արդեն մեծ համբավ ունի եւ Ացախում եւ Հայաստանի Հանրապետությունը։ Շրջանի բնակչության զբաղմունքներից մեկը անասնապահությունն է։ Գլխականակի աճ գրանցվել է, կան համեմատաբար խոշոր անասնապահական տնտեսություններ։ Շրջանում արդա 3 տնտեսություն մասնավոր մնացան մեզ մաս անասնապահությունով ցավոք սրտի չի զբաղվում։ Այս պայծառությամբ ունենք 3046 գլուխ խոշոր անասուններ գլխականար։ Խորհրդային միության ժամանակ 37-40,000 անասուն են տոն, հիմի 3046։ Նաև մարդկային ռեսուրսները չեն հերիքում։ Մարդկային ռեսուրսները նաև հետո մեզ մոտ օտարների ճամփաները պիտի բացվի, տեխնիկա խնդիր կա, բոլորը չեն աշխատասեր ցավոք սրտի։ Լավ պայմաններ կա, բայց բոլորը չեն հակված անասնապահության բաղին, որովհետև վերաբնակիչները մեծ մասը քաղաքից է եկած, հողորդի անասնապահության բաղին։ Խոսվում էր կաթի վերամշակման արտադրամաս ստեղծելու մասին։ Ծրագիրը պատրաստ է, պատրել են ծրագիր անասնապահության զարգացման, կաթի վերամշակման արտադրության ծրագիրը պատրաստ է, մնում է ներդրող ճարը, որպեսզի
գումարադրումը, եթե կաթուն ծոմա գետնի մարտի դեպքը բազմեն կաթը եւ ծոմա դա զարգտա անասնապի հոգականի։ Մենք ուսումնասիրել ենք, օրինակ Արցախում օրեկան արտադրում է 11000 տոննա կաթ, բայց ընդունում են 4000 տոննա։ Պահանջի կաթը կամ փոքրա։ Դա է պատճառներից մեկը, որ մարտիկ հետաքրքրված չեն անասուն պահելու։ Մեծ դա է, քանի որ շուկան փոքր է, պահանջարկ չկա, դրա համար մարդիկ անասունները բանը մնա մսի տակ է վաճառում։ Այս մոտ կապ չեն ընդունում։ Շրջանում քանի դպրոց է գործում։ 16 դպրոց է գործում, այս պահին ոչ մեկը չի գործում, հերար դաստավանդը մանգում։ 16 դպրոց, արդենպես միջնակարգ 4 է հիմնական։ Բոլոր գյուղերում բուժկետեր գործում են։ Բուժկետեր կան, բայց առաջին դյուրերում վերանորոգման կարիք ունի, բաղավորման կարիք ունի։ Ինչ մասնագետների կարիք ունի շրջանը։ Մանկավարժների կարիք ունեմ 27 հատ, իրավաբաների, տնտեսագետների, ինժեներների, մեխանիկների, բժիշկների, մասնագետների կարիք շրջանը շատ ունի։ Հարցը ինչպես պիտի լուծվի։ Սկզբից պիտի բնակարաններ սարքեն, որպեսզի մարդկանց կարան իրավիճեն։ Երկրորդն է խնդիր, ամեն մասնագետ չի կարող 10,000-ով կամ 90,000-ով աշխատել։ Կառավարությունը ստիմուլ պիտի տա, որպեսզի մարդ օրինակ Սեփանակերտից կամ Երևանից տեղափոխի աշխատել։ Աշխատավարձը մի քիչ բարձր կլինի, որպեսզի մարդկանց տեղադրեն դերեքս։ Իսկապես շրջանը մարդկային ռեսուրսների խիստ կարիք ունի։ Ինչն է մարդկանց հետ պահում շրջանում վերաբնակվելուց։ Միայն կացարանի բացակայությունը, որ տուն չկա։ Կացարանն է, ինֆրաստրուկտուրան, ճանապարհն է, ազդումա չէ մարդկանց։ Հարկաստես բոլոր յուրերը ապահովված են ինտերնետ կապով եւ էլեկտրաէներգիայով, բայց ճանապարհների խնդիրներ դեռ ունենք։ Մոտավորապես իմ աշխատներով այստեղ պիտի բնակվի 12000 բնակիչներ, որպեսզի գոնե մի քիչ նաբավ դառնան։ Շարժվել։ Այդտեղ սա մեջը արույա է։ Տեղակայում 2008-ից առաջոր չեն գրատնագիցել, որովհետև բնակարաշինությունը կամ ներդրացող գրատնագիցման համար։ Շրջանը մենակ բնակարաշինության ծրագրերը մարդկանց են բազմազավակներ և սոցիալական ետախըբի մարդկանց համար են բնակարաններ ստացված, իսկ սովածների ընտանիքը, առաջիկա աշխատանքներ ծնողազուրկ երեխաների հետ կարգի մարդկանց համար են։ Վերաբնակիչների համար ցավոք սրտի ծրագիր ունեն բնակարան։ Ես 15 տոննա ես ակվատը որպեսզի մասնագետների բանան վերաբերի։ Ես որ կավաճարում սարքում եմ 15 տոննա։ Բնակչության բնական աճի դինամիկան կխնդրեի ներկայացնեք։ Բնական աճ կարելի ասել չկա, համեմատած 19-20 թվականներին 4 մարդով հակասել արդահոս կայերը։ Բնական աճ չկա ցավոք սրտի։ Շրջանում կան քաղաքացիներ, ովքեր սեփական ուժերով կամ պետության աջակցությամբ տուն են կառուցում։ Երբեք կամ դիմորով 20% նախաձեռնել ծրագրերին բժշկությունը օգնել, իրանք են վարձել ծրել։ Սա խնդիր կա, քանի որ մեզ մոտ բազմազավակները շատ են, իրանք երեխիքը մեծացել են ու չեն կարողանում ամուսնանալ, քանի որ բնակարան չունեն։ Ճիշտ է, բժշկությունը տարբերակներ առաջարկել 0%-ով, 1%-ով բնակարաշինության բնակարան կառուցած ամեն մարդ չի կարողանում ռիսկի վրա։ Բնակչությանը ամենից շատ ինչ խնդիրներ է մտահոգում։ Աշխատատեղ աջանապատի աշխատավարձ են ուզում բնակարան։ Գյուղում ապրողը նույնպես աշխատատեղ է ուզում։ Այո։ Հողագործությամբ զբաղվել չեն ուզում։ Չէ, այդ տարբերությունը կա, բնակչության մոտավորապես 60%-ով մամեց հողերը չեն օգտագործում, անասուն չեն պահում, թռչուն չեն պահում։ Այդ դեպքում ինչպես են գոյատևում։ Օգտուններով, պետության բասներով։ Միջև երբ գիտեմ, դիզայնից լինի, որպես վերաբնակեցման գոտի չեմ հայտարարում, կառնեցնեմ այդ հասկացողությունը։ 10 տարին ապրել, եթե չկայանան, ինչ վերաբնակեց։ Ոչ մի հարց չեն տալիս, ջրի փող չեն տալիս, աղբի փող չեն տալիս։ Եթե ասում են աշխատատեղ, ինչ նկատի ունեն, օրինակ, ինչ Գործարան բան են ուզում։ Մեծամասնությունը քաղաքի բնակիչներ են, Չարենցավանի, Սրազդանից, եւ սովոր չեմ ասում բայեր։ Ավելի քան 10 տարիների ընթացքում այդպես էլ չսովորեցին։ Չհամաձայնվեցին գյուղական ընկերությունը։ Չեն ուզում սովորել։
Բայց մարդիկ կան, ովքեր որ մշակում են, լավ էլ ապրում են։ Եվ անասուն են, պահում են, հող են մշակում, շատ լավ էլ ապրում են։ Նմաններին, եթե ապրում են, գոյատևում են պետության օգնությամբ, ինչն է խանգարում վերադառնալ իրենց նախկին բնակության վայրերը։ Իրանց ասելով դրա համար է ինչ-որ որ նպաստ տանան։ Իհարկե, ինչու վերադառնալ նախկին բնակության վայր, ուր պիտի աշխատան գտնի, վաստակի։ Այդ սրտի մարդկաց հոգեբանության մեջ նստածա, որ եկել են ստեղ, իրաց պիտի պահեն։ Բայց մեկ էլ եմ ասում, ամին 40%-ը շատ լավ աշխատարդ է անում, նապավ է, կողքի մարդկանցեր են օգնում, ով որ աշխատում է, կայացած է։ Եթե նրանք առաջարկում են աշխատատեղ բացել, որն է նախընտրելի, որևէ արտադրամաս բացել, թե պետությունը պիտի շարունակի նրանց օգնություն ցույց տալ։ Դա ինչ չէ, որ աշխատատեղ չկա։ Ինչպես գիտեք, մեզ մոտ զորամասեր կա։ Խնդրում են, մարդիկ չեն գնում, չեն ուզում։ Մեկ էլ եմ ասում, բոլորին չի վերաբերում, բայց ահագին մարդ աշխատում է զորամասում, մեզ մասն էլ չի ուզում աշխատել։ Ուզելայի, որ վերաբնակեցման ծրագիրը երբ որ վերակառուցի, պետությունը երբ որ հնարավորություն ունենա։ Վերաբնակեցման պահպանության մեջ ընդգրկե նաև ներքին իմիգրացիա, այսինքն ոչ թե դրսից բերել, այլ երիտասարդների բնակարանով հնարավոր աջակցել, որպեսզի արտակարգ չլինի։ Մեծամասնությամբ պատճառը բնակարանն է, որ երիտասարդները գնում են փողն ու դիմում։ Վերաբնակեցման քաղաքականությունը փոխվելու է, նոր հայեցակարգ է մշակվում և այդ առաջարկը հաշվի առնված է։ Ես առաջարկում եմ վերաբնակեցումը լինի զուտ մասնագիտական, մասնագետների հրավիրել, պլուս դա ավելացնեն ներքին իմիգրացիա, տեղի երիտասարդները, ովքեր ցած ծնվել են, ծածկել, կպածեն հողին։ Զուտ պիտի վերաբնակեցնեք մասնագետներ, որովհետև սա մասնագետները պահանջարկը մեծ այս շրջանը պիտի զարգացնի միայն ու միայն մասնագետների միջոցով։ Դա իմ կարծիքս է։ Շնորհակալություն, պարոն Մարտիրոսյան։ Ձերն շնորհակալ։ Ավարտվեց Հայացք հաղորդաշարի հերթական 2020 թվականի մայիսի 19-ի թողարկումը։ Հիշեցնեմ, զրուցակիցս Շահումյանի շրջվարչակազմի ղեկավար Գագիկ Մարտիրոսյանն էր։